Սապատմական Հայաստան հայկական լեռնաշխարհը հայ ժողովրդի եւ մարդկության հնագույն քաղաքակրթության բնորաններից է։ Հայերեն լեզուն պատկանում է հնդեվրոպական լեզվընտանիքին։ Նախահնդեվրոպական լեզվով խոսող ժողովրդի նախահայրենիքը հայկական լեռնաշխարհն է։ Պատմահամեմատական լեզվաբանության խոշորագույն գիտնականները Վիչիսլավ Իվանովը, Թոմաս Գամկրելիձեն, Ահարոն Դարդապովսկին, Ջոզեֆ Գրինբերգը, Մերիթ Ռուլենը եւ շատ ուրիշներ գիտականորեն փաստել են, որ նախահնդեվրոպական լեզվով խոսող ժողովրդի նախահայրենիքը իսկապես եղել է հայկական լեռնաշխարհը եւ արևելյան Անատոլիան։ Փաստորեն օգտագործված 3 մեթոդները՝ պատմահամեմատական լեզվաբանությունը, ռադիոակտիվ հնեաբանությունը եւ գենետիկա, փաստում են միևնույն ճշմարտությունը։ 2003 թվականին Օքլենդի համալսարանի գիտնականներ Ռասել Գրեյը եւ Քուինտին Աթկինսոնը կառուցելով 87 լեզուների եւ 2449 բարբառների համակարգչային մատրիցաներ մաթեմատիկական ճշգրտության փաստեցին, որ նախահնդեվրոպացիների նախահայրենիքը հայկական լեռնաշխարհն ու արևելյան Անատոլիան։ Նրանց կողմից գիտական մանրազանին վերլուծումները նաև փաստեցին, որ հայերեն լեզուն իրիսկ բնորանում հայկական լեռնաշխարհում որպես առանձին լեզու ավելի քան 7000 տարի առաջ առանձնացել է հնդեվրոպական նախալեզուից։ Տասնյակ տարիներ թուրքական քարոզարշավը խեղաթյուրում է հայոց պատմությունը։ Օրինակ թուրք գաղափարախոս պատմաբան, Թուրքիայի նախկին գաղտնի ծառայության գործակալ Էսատ Գուրասլը իր «Հայերը պատմության մեջ և հայկական հարցը» գրքում հայտարարում է. Ամենից կարևոր և անհրաժեշտ եմ համարում քննեց հետևյալը. Հայաստանը չի կարող լինել որևէ այլ բան, քան աշխարհագրության վրա հիմնված հասարակ հիշողություն տարածք առանց քաղաքական սահմանների։ Թուրքիայի արտաքին գործերի մինիստրության ստրատեգիական կենտրոն զեկուցակիր հայերի ծնդումներն ու պատմական փաստերը. Հայերը երբեք չեն ապրել Անատոլիայում 3-4000 տարի առաջ, եսա փաստ է, թե նրանք դրա մասին հայտարարում են։ Հայերը նման հայտարարություններ են անում, որպեսզի հիմնավորեն, թե իբր թուրքերը նրանց վտարել են այդ տարածքներից, որտեղ իրենք իբր ապրել են հազարավոր տարիներ, սակայն նրանք չեն կարող ընդդիմանալ պատմական փաստերի դեմ։ Թուրքիայի արտաքին գործերի մինիստրության ստրատեգիական կենտրոնի 2006 թվականի զեկուցակիրն ասում է. Հայերը հայտարարում են, որ մեր արևելյան Անատոլիան ուրարտուի ժամանակներից և ավելի վաղ 3000 տարի մեր թվարկությունից առաջ եղել է իրենց բնորանը։ Սա փաստերի զուրկ անհիմն հայտարարություն է։ Հնագույն ժամանակների արձանագրություններում հայ անունը երբևէ չի գտնվել։ Ավելին, հայերեն լեզուն պատկանում է հնդեվրոպական լեզվընտանիքին, իսկ ուրարտելեն լեզուն Ուրալ ալթայական լեզվընտանիքի ճյուղերից է։ Որևէ նմանություններ չկան ուրարտական և հայկական մշակույթների մեջ, կնշանակե որևէ փաստացի ապացույցներ չկան և հայերի հայտարարությունները անհիմն են։ The Turkish government funded and promoted false Armenology claims that not only Armenians are not native to their homeland, but also have never had a state of their own. Սակայն ամենացնցով, ամենացավալին ամերիկյան համալսարանների հայագիտական ամբիոների գործունեությունն է, որոնք խեղաթյուրելով հայոց պատմությունը դարձել են թերթական քաղաքական քարոզի օգնական լծակները։ Այսօր Միացյալ Նահանգներում ապրող ավելի քան 1 000 000 հայեր, որոնք ամենօրյա իրենց աշխատանքով են զբաղված, նույնիսկ չեն կարող պատկերացնել, որ Միացյալ Նահանգների հայագիտական ամբիոներում ծնված այս կերպ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները թերթական քարոզարշավին զուգահեռ զբաղված են սփյուռքահայի ուսանողության ազգային ինքնությունը խարխլելով։ Միացյալ Նահանգների կերպ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները Նինա Գարսոյան, Ռոնալդ Գրիգորսյանի, Ռոբերտ Թոմսոն, Ռիչարդ Հովանիսյան,
James Russell, Peter Cowie, Alina Ayvazan, Simon Hayaslam. Այս քարոզչության համար մշակվել է կեղծ հայագիտություն եւ այս անձիկ հետապնդել եւ հետապնդում են հետեւյալ նպատակներ։ Առաջին՝ պատմական Հայաստանի տարածքում հայկական լեռնաշխարհում հայերին հայտարարել երկու տար եւ գաղութարար։ Ներկայացնել, որ հայերը այս լեռնաշխարհին եկել միայն մեծ վարկությունից առաջ 6-րդ դարում։ Երկրորդ, հայտարարել, որ 5-րդ դարի մեծանուն հայ պատմիչներ Փաստոս Բյուզանդը, Մովսես Խորենացին եւ Եղիշեն հնարովի հեղինակներ են եւ նրանց երկերը անարժանահավատ մերձ պատմական շարադրանքներ են։ Երրորդ, հայտարարել, որ իբր այսօրվա հայ ժողովուրդը տարբեր էթնիկական խմբերի խառնածնության արդյունք է եւ ոչ մի ընդհանուր բան չունի հայկական լեռնաշխարհում ապրած հին ժողովրդի հետ։ Չորրորդ, Արցախ Ղարաբաղի տարածքը պատմականորեն պատկանում է ադրբեջանցիներին, իբր թուրք ազերիները Կովկասյան աղվանք երկրի հետնորդներն են։ Միացյալ Նահանգների հայագիտական ամբիոնների կողմից հայ ժողովրդի պատմության նկատմամբ զեղծարարության հիմնական պատճառը պայմանավորված է Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի ՆԱՏՕ-ի կազմում լինելով, Կովկասում Միացյալ Նահանգների աշխարհակաղակական շահերով։ Այս մասին բացահայտ պարզաբանում է տալիս բրիտանացի պատմաբան Քրիստոֆեր Ուոքերը մեջբերում։ Սառը պատերազմը որոշ չափով օրինականացրեց հայերի դեմ եղած նախապաշարմունքը արևմտյան ակադեմիական եւ նույնիսկ դիվանագիտական շրջանակներում։ Մտածելակերպն այն էր, որ Թուրքիային պետք է սատարել ինչ գնով է, որ լինի։ Ու հակառակային բանի, որ սառը պատերազմն ավարտվել է, նրանք շարունակում են գրեթե անքննադատորեն աջակցել թուրքական պաշտոնական վերսիային։ Արդյունքում արևմտյան ակադեմիական հանդեսներում հայոց պատմության մասին հայտնվող գիտական նյութերից շատերը իրականում խտրական եւ ոչ արժանահավատ են։ Քրիստոֆեր Ուոքեր, Armenia and Karabakh, Struggle for Unity, 1991-3. It is Cold War NATO history, which has an interest to cover up and which does not seek to discover or explain the situation as it really was. Christopher Walker, Armenia and Karabakh, The Struggle for Unity, London 1991, page 3. Ronald Grigor Suni, Միջիգանի համալսարանի պատմության եւ քաղաքագիտության պրոֆեսոր։ Նախկինում Միջիգանի համալսարանի Ալեք Մանուկյանի անվան ժամանակակից հայ պատմության ամբիոնի վարիչ։ Ըստ Ռոնացյունու հայերի ազգային գիտակցությունը իրենց ազգային ինքնության մասին ոչ այլ ինչ է, քան հավատալիքների հավաքածու։ Սյունին իր գրքի նախաբանում գրում է, որ իր աշխատության հիմնական նպատակը հայ ազգային ինքնությունը կազմալու ծելն է։ Ըստ Ռոնալդ Գրիգոր Սյունու, նախահայերը հայկական լեռնաշխարհ են ներխուժել մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում։ Ռոնալդ Գրիգոր Սյունի Looking Towards Ararat, 1993 թվական, H7. Ըստ Ռոնալդ Գրիգոր Սյունու, այսօրվա հայերը խառնածնության արդյունք են։ Նույնիսկ H7, կրկնելով պատմությունը կերտող թուրք պատմաբաններին, Ռոնալդ Գրիգոր Սյունին գրում է, որ հայ-թրքական կոնֆլիկտի վերահրումը եղել է հայ նացիոնալիստների կողմից, որոնց նպատակը թուրքական արևելյան Անատոլիային տիրանալն էր, իսկ թուրքերը միայն հակազդել են։ Կրկնելով թուրք պատմաբաններին, Սյունին գրում է, որ թուրք ադրբեջանցիները Կովկասյան աղվանած երկրի ուղիղ ժառանգներն են եւ Արցախ Ղարաբաղի տարածքը պատմականորեն պատկանում է նրանց։ Ռոնալդ Գրիգոր Սյունի Looking Towards Ararat, Armenia in Modern History, 1993 թվական, H193. Պատմության այս կեղծարարը իհարկե գիտե, որ Կովկասյան աղվանները գոյատևել են մեկից մինչև 6-7 դարերը Խուռ գետի ձախ ափին, իսկ պատմական հայքի Արցախի շրջանը Խուռ գետի աջ ափին է։ Սյունին անշուշտ նաև գիտե, որ այսօրվա ազերիների նախնիները թուրքալեզու ալթայական ցեղերն են, որ կենտրոնական Ասիայից միայն 11-րդ դարում սկսեցին թափանցել Կովկաս, եւ մինչև 1922 թվական պատմագիտության մեջ նրանք
կոչվել են Կովկասյան թաթարներ։ Ադրբեջանցի անունը նրանց տրվեց միայն 1922 թվականին բոլշևիկյան Կրեմլի որոշումով, այնպես որ աղմանքի հետ նրանք որևէ կապ չունեն։ Պատահական չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետախուզության թուրքական գրասենյակի պետ, հայտնի թրքամոլ Paul Henze 1995 թվականին Russian Review ապրիլյան ռադիոհաղորդաժամով ողջունել ու բարձր գնահատել Ռոնալդ Գրիգորսյանը հայացք դեպի Արարատ Հայաստանը նորագույն պատմության մեջ երկը, երբ ամերիկյան համալսարանների հայագիտության պրոֆեսորները հսկվում եւ ուղղորդվում են CIA-ի հետախուզության սպաների կողմից, ապա մեզ համար պարզվում է կես հայագիտական դպրոցի ոչ գիտական մոտեցումների պատճառները եւ նրանց քաղաքական նպատակայնությունը. Goals are being pursued and what happens to the concept of academic integrity and honesty. Next one of this falsification. Եղել է Օքսֆորդի համալսարանի Յուրբեկյանի անվան հայագիտական ամբիոնի պրոֆեսոր։ Այս մեկը նույնիսկ վախեցել եւ Օքսֆորդի համալսարանի կայքեջում իր լուսանկարի փոխարեն տեղադրել է այս սև պատկերը։ Ռոբերտ Թամսոնը թարգմանելով միջնադարյան հայ պատմիչների երկերը միտումնավոր կերծել է գրաբարյան տեքստերի իմաստը։ Ըստ քաղաքական պարտեր կատարող Ռոբերտ Թամսոնի, պատմահայր խորենացին, հաստոս Վիզանդը եւ Երիշեն հնարացին են երբեք չեն ապրել 5-րդ տարում։ 1976 թվականին Երևանում տեղի ունեցած միջազգային գիտաժողովի ժամանակ ամերիկահայ պատմաբան Ռիչարդ Հովանիսյանը իր ջերմ պաշտպանության տակ առավ Ռոբերտ Թամսոնին Հայաստանի պատմաբաների զայրույթից ու քննադատությունից։ Ռիչարդ Հովանիսյան Միացյալ Նահանգներում UCLA համալսարանի հայ նորագույն պատմության ամբիոնի ղեկավար պրոֆեսոր։ Այս զեղծարար պրոֆեսորը իր գրքում հայկական լեռնաշխարհ տերմինը օգտագործելու փոխարեն օգտագործում է թերթական արևելյան Անատոլիա տերմին։ 1997 թվականին ամերիկյան կեղծ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները Ռիչարդ Հովանիսյանի գլխավորությամբ կազմեցին եւ հրատարակեցին հայ ժողովրդի հնագույն ժամանակներից մինչեւ մեր օրերը հակագիտական եւ հակահայկական երկհատուկ դասագիրք։ Այս նույն պրոֆեսորի որդին Միացյալ Նահանգների հետախուզության կողմից հովանավորվող Պլեչերի համալսարանն ավարտած Ռաֆի Հովանիսյանը Ստրասբուրգում Եվրոխորհրդի նիստում թուրք եւ ադրբեջանցի ներկայացուցիչների հետ միասին պահանջեց, որ Հայաստանին զրկեն ձայնի իրավունքից։ The Council of Europe must terminate Republic of Armenia's voting right in the Assembly of the Council of Europe. James Paul Russell, Harvard-ի համալսարանի Մաշտոցի անվան հայագիտական ամբիոնի պրոֆեսոր։ It's racist. It is a distortion. Երբ որ դու իմ ազգիս պարտությունը խեղաթյուրում ես, հիմա դու ես ռասիստը թե ես, արի բացառիկ։ No, because I don't have any of those desires to distort your history or anything of that. Բացի դիտ մեկ արմեք ցույց տամ թե ես ինչ ասի չեմ ասել, ու դու ինձ հարգելքից դու ժողովուրդն է լսի։ It's nonsense. Հայագիտության այս անգրագետ պրոֆեսորը չի տարբերում հիթիտներին ու հաթերին։ Բուհական դասագրքում նա գրում է, որ Էրեբունին հիմնադրել է Արգիշնի երկրորդը։ Եվ 5-րդ դասարանի աշակերտը նույնիսկ գիտե, որ Էրեբունու հիմնադիրը Արգիշնի առաջինն է։ Ռասելը հայաց պատմության այս ձեղծարարը հայ ժողովրդին իրենց բնորան հայրենիքում կոչում է գաղութարարներ։ 2000 թվականին պրոֆեսոր Արմեն Պետրոսյանը Հայաստանի ազգային ակադեմիայի պատմաբանասիրական հանդես ամսագրի 3-րդ համարում իդերև անելով Ռասելի անգրագիտությունը նրա աշխատությունը որակես որպես Ռասելի հայագիտական հնարանքներ։ Ռասելի գրությունները, որ սխալների եւ աղավաղումների հավաքածու է, ցանողն է ազգային գիտակցության կազմալուծելու նպատակ է հետապնդում։ Ալինա Այվազյան, կան Միացյալ Նահանգներում գործող կեղծ հայագիտական դպրոցի նոր դեմ Մարիան Ֆելդմանի ղեկավարությամբ
Ուրարտագիտության գծով գիտությունների դոկտորի կոչում է ստացել Կալիֆոռնիայի Բերկլի համալսարանից։ Բերկլի համալսարանի պաշտոնական կայքէջում Ֆելդմանը հայկական լեռնաշխարհի համար օգտագործում է հնագույն Թուրքիա տերմինը։ Այն դեպքում, երբ համաշխարհային պատմագիտության մեջ գոյություն չունի նման տերմինի գործածություն։ Սա իհարկե քաղաքական նպատակայնությամբ կատարված անգլագիտության փաստ է։ 2008 թվականի դեկտեմբերի 14-ին Իրվայնի համալսարանում տեղի ունեցավ Ալինա Այվազյանի դասախոսությունը, որը վերնագրված էր Էրեբունի նոր հայտնաբերումներ Արգիշտի մայրաքաղաքից։ Երբ դահլիճից Ալինա Այվազյանին հարցրին, թե այդ ինչ հրաշքով Տուշպայի փոխարեն Էրեբունին դարձավ Արգիշտի մայրաքաղաքը, վերջինս պատասխանեց. It's because earlier on when I started studying Urartu, I read a number of things, you know, older research which called Erbunia capital. Ինչ կարդացին է, աշխարհում չկա գիրք, որ նման սխալ հիմարություն դրված լինի։ Ըստ այս անգրագետ ուրարտագետի, հայերը եւ ուրարտացիները տարբեր ժողովուրդներ են, որևէ կապ չկա նրանց մեջ։ Հարցը առաջանում, եթե այդպես է, ապա ուրարտագետ Ալինա Այվազյանը որպես պրոֆեսոր ինչ գործ ունի Իրվայնի համալսարանի հայագիտական դասընթացներում։ Peter Chowi, Narekatsi professor of Armenian studies at UCLA, համալսարանի Narekatsu անվան հայագիտության ամբիոնի ղեկավար պրոֆեսոր։ Դոկտորի կոչում է ստացել Երուսաղեմի Եբրայական համալսարանում 1983 թվականին։ Peter Cowie-ի հետազոտության թեմաները, ինչպես իր կայքէջում է տեղադրված, հետևյալներն են. Հայ կինոյի և թատրոնի պատմություն, միջնադարյան հայ մշակույթի պատմություն և ժամանակակից հայ նացիոնալիզմի աճի խնդիրները։ Հետաքրքիր է, ով է սա, ում համար է աշխատում։ Միաժամանակ հետաքննում է հայ թատրոն և հայ նացիոնալիզմ։ Այդքան ուրեմն պետք չէ, մեր կանալ այդքան պետք չէ, ուրեմն փոշմանել, որ անցյալը իր, ասենք, լրալայն ուրեմն ամբողջականությունը բան ողջունչացվել է։ Just like the other representatives of the false Armenological school, Peter Cowie claims that Armenians are newcomers to Armenian highland. Ինչպես ես հայագիտական դպրոցի մյուս ներկայացուցիչները, Peter Cowie-ն նույնպես հայտարարում է, որ հայերը երկորներ են իրենց հայրենիքում, և 5-րդ դարի հայ պատմիչների երկերը անվանում է մերձ պատմական շարադրանքներ։ Peter Cowie, Եղիշես Armenian War, H-345. Ըստ Peter Cowie-ի, միջնադարյան հայկական գլադորի համալսարանը եղել է ոչ թե համալսարան, այլ միայն վանական դպրոց։ Peter Cowie, Le Mizion, H-200-205. Peter Cowie, Le Mizion, pages 200-300. Այս գրքով հայոց անողները սովորում են, որ ազգերը միայն մտածածին են և երևակայական են, որ ազգային պատկանելության գիտակցությունը նորագույն շրջանի որոշ մտավորականների երևակայության արդյունքն է։ Այս գիրքը սովորեցնում է, որ ազգությունը կեղծ կատեգորիա է և անհատի ազատությունը ավելի բարձր է, քան հայրենիքը։ Ինչ է սա, հայ մշակույթի պատմություն, թե քաղաքական պատվեր, ուղեղի լվացման ձեռնարկ։ Այստեղ տեղադրված է նաև տխրահրճակ Ռոլանդ Գրիգորսյանու գրքից հատվածներ։ Փաստորեն, պարզ է, որ Peter Cowie-ի նպատակը հայ ուսանողության ազգային ինքնությունը կազմալուծելն է։ Սիմոն Փայասյան, հայոց նորագույն պատմության և արվեստի պրոֆեսոր է Բոստոնի համալսարանում, 2007 թվականին հրատարակել է իր հայոց պատմություն գիրքը։ Այս գրքույկը, որտեղ դպրոցական շարադրանքի ոճով խցկված է հայոց պատմության վերջին 3000 տարվա շրջանը,
բարձր գնահատանքի արժանացել պատմության կեղծարար Ռոլանդ Գրիգորյանի կողմից։ Ըստ Փայասլյանի, Արմենիա անունը սեպագիր տեքստերում առաջին անգամ հայտնվում է միայն մեր սվարգությունից առաջ 6-րդ դարի Բեհիստունյան արձանագրության մեջ։ Այն դեպքում, որ մինչև այժմ գտնված արձանագրություններում Արմանի անունը հիշատակված է դրանից 17 դար առաջ, դեռևս մեր սվարգությունից առաջ 23-րդ դարում, Նարամ Սինի արձանագրությունը։ Հայաստանի իր գրքում նաև մի տումնավոր մոռացել է նշել, որ Բեհիստունյան արձանագրությունը եռալեզու է և արձանագրության մեջ Ուրարտու և Արմենիա անունները հանդես են գալիս որպես հոմանիշներ։ Հայաստանը գրում է, թե իբր հայոց երմանդունների արքայատոխմը ոչ հայկական ծագումի է։ Իր գրքի վերջին գլխում, որը վերնագրված է անկախություն, մոդեռնիզացում և գլոբալիզացիա, Փայասլյանը գրում է, որ 1992-ից 1994 թվականներին Հայաստանից արտագաղթել է ավելի քան 700 000 մարդ, որից 61%-ը կանայք։ Փայասլյանը գրում է, մեջբերում, արտագաղթածների մեծ մասը որոշեց ապրել նոր երկրներում, կատարելով տարբեր տեսակի աշխատանքներ, այդ թվում զբաղվում էր պոռնկությամբ։ Սիմոն Փայասլյան, Հայոց պատմություն, H221 Սիմոն Փայասլյանի կողմից երկակի իմաստով օգտագործած բառերով փաստերի խեղաթյուրման նպատակը հայաստանցի կանանց վարկաբրիկելն է, քանի որ նախ անհնարին է պոռնկությամբ զբաղվողների տոկոսը որոշել տասնյակ երկրներ արտագաղթածների հիմքով, երբ նրանք նույնիսկ գրանցում չունեն այդ երկրներում, և երկրորդ, Պոռնկության սակավաթիվ դեպքերի ընդհանրացումը Փայասլյանի կողմից միտումնավոր քաղաքական պատվեր կատարողի պոռնկությունը։ Handlers are preparing Simon Payaslan as the successor of Richard Hovhannisyan at UCLA. Հաստորեն մենք պարտավոր ենք հասկանալ, որ գործ ունենք ոչ թե առանձին անձերի Նինա Գարսոյանի, Ռոլանդ Սյունու, Ռոբերտ Թոմսոնի, Ռիչարդ Հովանիսյանի, Փիթեր Քաուի, Սիմոն Փայասլյանի նման հակագիտական հայագետների հետ, այլ պետք է վերջով գիտակցենք, որ անգլո-ամերիկյան աշխարհաքաղաքական շահերով է պայմանավորված լավ կազմակերպված ու ծրագրավորված արևմտյան կեղծ հայագիտական դպրոցի գոյությունը, որին սատարում է ՆԱՏՕ-ի կազմում գտնվող թուրքական պետությունը։ Որություն չէ, որ թուրքական կառավարությունը քաղաքական լոբինգ է անում Միացյալ Նահանգներում, մեծ գումարներ ծախսելով ԱՄՆ-ի կոնգրեսում և սենատում։ Միևնույն ժամանակ ահռելի գումարներ է ծախսում, որպեսզի Միացյալ Նահանգների համալսարանական և ակադեմիական հրատարակչություններում հրատարակվի և տարվի հակահայկական և հակագիտական թերկական տեսակետը։ Չեյս Մանհատեն բանկի Ստամբուլի մասնաճյուղի միջոցով փոխանցումներ է կատարում Չեյս Մանհատենի Նյու Յորքի կենտրոնական բանկի բարեգործական կազմակերպությունների հաշվեհամալներին, որոնք նպատակը ուղղում են այդ գումարները այս կամ այն ծրագրերն իրականացնելու համար։ Եվ պատահականության արդյունք չէ, որ կեղծ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները 2002 թվականի մարտին Միչիգանի համալսարանում փակ դռների հետևում կազմակերպեցին մեծ եղերնի հետ կապված քննարկում թուրք-հայկական երկխոսություն անվամ, որտեղ հայաստանցի պատմաբանները ընդհանրապես չէին հրավիրված։ Լեգենդար Հրանտ Դինքի Ակոս Թերթը մարտի 22-ի համարում անդրադառնալով այդ կոնֆերանսին բացահայտեց, որ այսպես կոչված հայկական կողմի մոտեցումները ավելի քան համաձայնողական բնույթ են կրել թուրք պատմաբանների հետ հանդիպան ժամանակ։ Հայ մարդու համար շատ կարևոր է հասկանալ, որ Միացյալ Նահանգներում հայկական եղերնը ճանաչելու հարցի պաշտպան լինել դեռ չի նշանակում, որ այս կամ այն անձը ճշմարիտ գիտնական կամ հայրենասեր է։ Հայկական եղերնի խնդիրը Միացյալ Նահանգների քաղաքականության մեջ միշտ օգտագործվել է որպես իր դաշնակից Թուրքիայի դեմ համենայն դեպս շանգլֆին մահակ ունենալու ապահովության տակտիկա է։ Եվ Ռիչարդ Հովհաննիսյանը, եւ Գրիգոր Սյունին, եւ Ջեյմս Ռասելը առաջին հերթին ամերիկյան քաղաքական շահերի ներկայացուցիչներն են, եւ նրանց կողմից Միացյալ Նահանգներում հայկական եղերնի ընդունման պաշտպանությամբ աղմակելը նույնպես Միացյալ Նահանգների քաղաքական շահերով պայմանավորված պատվերը, որ նրանք ուղղակի կատարում են։
1997 թվականի ամերիկյան կեղծ հայագիտական դպրոցի ներկայացուցիչները Ռիչարդ Հովհաննիսյանի գլխավորությամբ երկու հատորով հրատարակեցին մի կոլեկտիվ աշխատություն The Armenian People from Ancient to Modern Times վերնագրում։ Ռիչարդ Հովհաննիսյանի խմբագրությամբ լույս տեսած այս երկհատորյակը հիմնականում նախատեսված է Միացյալ Նահանգների համալսարաններում հայագիտություն դասավանդելու համար։ Այս հակագիտական սխալներով ու խեղաթյուրումներով լի դասագիրքը դաստիարակում է ամերիկահայ աճող սերնդի ուսանողությանը, մի մեծ ու նոր վիհ բացելով հայաստանցիների ու սփյուռքահայերի միջև։ Եվ նորամեթոդ այս քայքայինչ գործունեության ողջ պատասխանատվությունը պետք է հավասարապես բաժանեն և այս երկհատորյակի նշված հեղինակներն ու խմբագիրը, և Հայաստանի ազգային ակադեմիայի այն ներկայացուցիչները, որոնք ժամանակին բոլշևիկյան Կրեմլի խամաճիկները լինելով, այսօր էլ դրամական գրանտների սպասումով և կրավորական դիրքորոշում որդեգրելով ծառայում են նոր տերերի, և օտարերկրյա կեղծարարը այս հայագետներին շնորհում են շքանշաններ ու հայ Armenological school, who are truly sworn enemies of the Armenian people. Հրված հայ ուսանողն է, միացեք, հայ ժողովրդի առաջամարտիկն այսօր, մենք ենք։ Պահանջեք ձեր բուհերի ղեկավարությունից, շրջանառությունից դուրս նետել հայ ժողովուրդը հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը երկհատորյակ։ Բացահայտեք և գրավոր դիմեք ձեր բուհերի ղեկավարությանը, ցուցելով ձեզ հայագիտություն դասավանդող դասախոսների անգրագիտությունը, որոնք երեք էջանոց շարադրություն չեն կարողանում հայերեն շարադրել։ Ներևում նշված երկու մեթոդներն էլ, եթե արդյունավետ չլինեն, ապա միասնաբար հրաժարվեք հայագիտության դասընթացներից և դիմելով ձեր բուհերի ղեկավարությանը, գրավոր ներկայացրեք ձեր հրաժարումի պատճառը։ Նրանք կարծում են, թե կարող են կազմալուծել մեր ազգային գիտակցությունը, կարծում են, թե կարող են լվանալ մեր ուղեղը և մեզ ենթարկել սպիտակ գենոցիդին, կարծում են, թե կարող են նոր մեթոդներով կործանել Հայաստանը, նրանց թվում է, թե կարող են մեզ կտրել մեր արմատներից և ջնջել մեր հիշողությունը։ Նրանք սխալվեցին անցյալում և այսօր էլ սխալվում են։ Հայ ժողովուրդը հնագույն ժամանակներից մինչև ապագա կապրի հավիտյան։